Երկրի վիճակը դեռ հայրոր հասական է, մարդիկ խոսք են ուզում լսել, ինչքան էլ դուք ասեք ուղերձներ, ելույթներ, խոսք են ուզում լսել։ Վեհափառի հրապարակվել է, կենթանի խոսք է, վեհափառի խոսել է, ի վերջո կարելի է մի օր կազմակերպել լրագրողների այդ հանդիպում, բոլոր հարցերը հենց են, դա կարող ենք քննարկել, դե իմ ասած դրա բացակայության հետևանքն է, սիրելիներ, վեհափառի, ես ես կանոնավորում եք մեզ, ես 20 տարի ձեզ հետ աշխատել եմ, բոլորից շատ լավ ճանաչում եմ, այսօր վեհափառը իր խոսքում անդրադարձել է բոլոր մարտահրավերներին, խնդիրներին եւ եկեղեցու տես ներողություն, բայց մենք նաեւ հարցեր ունենք եւ եկեղեցու տեսլականին հիմա այս ոճով կարծում եմ ճիշտ չէ, վեհափառի խնդրանքն է ձեզ, որ այսօր որևէ հարցազրույց չտա, դա վեհափառի ցանկությունն է, դու կարող ես հարգել վեհափառի ցանկությունը, շնորհակալություն։ Ջորջան, հիմա թողեք գնանք մեր աղոթքաներ, հա, խնդրեմ։ Աղոթքից հետո այդ դեպքում։